Այսօրվա թեման, որ ես ձեզ հետ ուզում եմ կիսվել, այսպես եմ վերնագրել ագրեսիվ մոլորություն։ Ագրեսիվ մոլորություն կամ մեր բառերով ասած սելը ճռռալու փոխարեն սելվորն է ճռռում։ Գիտեք, չէ՞, այս ասացված կառակը ինչի է դա կապվում։ Որ ասենք մի խնդիր է առաջանում օրինակի համար, որ մեղավորը ինչ որ մեկն է, այս մյուսը արդար է։ Այս արդարը ձեն չի անում, բայց այն մեղավորն է գորգռում, այն մեղավորն է հարձակվում, այն մեղավորն է, ոնց որ ասած, sense ագրեսիվ տրամբանար էս գործողություններ ծավալում, էլի։ Այդ դրա համար են ասում, սերը ճռռալու փոխարեն սելվորն է ճռռում։ Փոխանակի են ձեն հանի, նա է ձեն հանում։ Հակառակն է։ Եվ ես կուզեմ Սուրբ Գրքից մի պատմություն հիշեցնել։ Մարկովոսի ավետարան 7-րդ գլխից առաջինից 13 խոսքերը պիտի կարդամ, գրված է. Եվ ժողովուրդը նրա մոտ փարիսեցիներ եւ դպիրներից ոմանք, եւ ժողովեցան նրա մոտ փարիսեցիներից եւ դպիրներից ոմանք, որ Երուսաղեմից եկել էին։ Եվ երբ որ տեսան, որ նրա աշակերտներից մի քանիսը խառնակ ձեռքով, այսինքն առանց լվանալու հաց էին ուտում, բամբասեցին, որովհետև փարիսեցիներն ու բոլոր հրեաները, թե որ մի լավ չլվանան ձեռքերը չեն ուտում, որովհետև պահում էին ծերերի ավանդությունը, եւ հրապարակից գալիս, եթե չլվացվեին, չեն ուտում, եւ ուրիշ շատ բաներ կան, որ ընդունեցին պահել բաժակների եւ անոթների եւ պղնձե ամանների եւ մահիշների լվացմունքները։ Հետո փարիսեցիներն ու դպիրները հարցրեցին նրան, թե ինչու քո աշակերտները ծերերի ավանդության համեմատ չեն գնում, այլ անլվաց ձեռքով հաց են ուտում։ Նա էլ պատասխանեց եւ ասեց նրանց, թե Եսայան լավ մարգարեացավ ձեզ կեղծավորներիդ վրա, ինչպես գրված է. Այս ժողովուրդը շրթունքներով է պատվում ինձ, իսկ նրանց սիրտը ինձանից հեռացված, ջոկված է։ Ես զուր տեղն եմ պաշտում ինձ, սովորեցնելով այնպիսի վարդապետություններ, որ մարդկանց պատվերներ են, որտեղ Աստծո պատվիրանքը թողած պահում են մարդկանց ավանդությունը, անոթների եւ ամանների լվացմունքներ, եւ սրանց նման էլ ուրիշ շատ բաներ են անում։ Եվ նրանց ասաց. լավ եք անարգում Աստծո պատվիրանքը, որ ձեր ավանդությունը պինդ պահեք։ Որովհետև Մովսեսն ասաց. պատվիր քո հորը եւ քո մորը, եւ նա, որ իր հորիցը կամ մորիցը չարախոսություն անե, թող մահով մեռնե։ Բայց դուք ասում եք, եթե մարդս հորը կամ մորը ասե կուրբան է, այսինքն պատարակ, այն, որ ինձանից պետք է շահվից, ազատ է լինում։ Եվ այլևս թույլ չեք տալիս նրան, որ մի բան անե իր հոր կամ իր մոր համար։ Եվ Աստծո խոսքը անարգում եք ձեր ավանդությունով, որ ավանդեցիք, եւ սրա նման ուրիշ շատ բաներ եք անում։ Ուրեմն տեսնում ենք, փաստացի ասում է, երբ որ աշակերտները առանց լվալու, առանց ձեռքերը լվալու դրսից եկան եւ հաց կերան, տեսան դա փարիսեցիները եւ դպիրները եւ սկսեցին բամփասել, չարախոսել եւ անգամ կարելի ասել, այնց ագրեսիվ կեցվածք ընդունել, հարցակում գործել։ Ինչու Տիրոջ վրա, ինչու քո աշակերտները այսպես են իրենց պահում, ինչու ավանդույթներ, որ մենք ունենք, ծերերի, հայրերի ավանդույթներ կան, իրանք չեն պահում, որովհետև Սուրբ Գիրքը ասում է, որ հենց փարիսեցիները եւ դպիրները եւ այդ հոգեվոր, ասենց ասած, կոչվածները այդ ժամանակվա վերնախավը շատ ավանդույթներ ուներ, որ աստվածաշնչից չէր, որ Աստծուց չէր, որ իրենք ընդունել էին ինչ-որ իրենց հայրերից եւ խիստ պահում էին։ Այսինքն դրանք դարձրել էին սրբության, աստվածպաշտության չափանիշներ, որ իրականության մեջ Աստված այդպես չափանիշ այդ ձև պաշտելու, երկրպագելու ձև չէր տվել։ Դրանք իրենց դրածներն են, իրենց չափն են եւ այդ չափով էլ ուրիշներին չափում էին։ Եվ հանկարծ որ այդ չափից դուրս էր մեկը գտնվում, հանկարծ որ այդ սովորույթները, նոր կանոնները, կարգերը, որ իրենք էին դրել, թեկուզ իրենք, բայց դրած լինելով ասեմ ձեզ, շատ բաներ էլ Աստծո անունով էին մատուցում եւ իբր թե պիտի դա անում են Աստծո համար։ Եթե հանկարծ մեկը դրանից դուրս էր, չէր կատարում, հանդիմանում էին, հարձակվում էին։ Դրա համար եմ ասում ագրեսիվ մոլորություն։ Այսինքն փաստացի իրենք մոլորված էին, Տերը հենց այդպես ասեց։ Իրենք մոլորված էին
Իրենք իբր թե Աստված էին պաշտում ու կարգեր ու կանոններ էին դրում այդ աստվածապաշտության ձևեր, որ Աստծուց չէր, մարդուց էր, ավանդույթներ էին, իրենք սխալված տեղը լինելով են նրանք, ովքեր այդպես չէին վարվում, այլ խոսքի համեմատ, աստվածաշնչյան պատվիրանի համեմատ էին Աստծուն երկրպագում, նրանց հանդիմանում են որպես մեղավորներ, որպես Աստծուց հեռացածներ, մոլորվածներ, սխալվածներ, այսպես հանդիմանում էին։ Դրա համար եմ ասում, սերը ճռալու փոխարեն սելվորն է ճռում։ Փոխանակ իրանք հանդիմանվեին իրանք այդ սխալ բանից, պահվածքից, որ շատ բաներ ստիպում են ժողովրդին, որ այսպես արեք, իբր թե Աստծո համար, բայց Աստված դրանք մերժել է, Աստված այդպիսի բան չի ասել, դա իրենց փիլիսոփայությունն է, իմաստությունն էր։ Փոխանակ սրանից հանդիմանվեին հակառակ ուղիղ գնացողներին եւ իրենց չենթարկվողներին հանդիմանում էին։ Եվ Տերը բարկացավ, կարելի ասել ինչ որտեղ, որովհետև ասաց կեղծավոր եք դուք։ Իրոք նրանք ովքեր որ իբր թե ցույց են տալիս շատ նվիրված են Աստծուն, այդ նվիրվածությունն էլ անենց գործերով, այնպիսի կանոններով ու ասենց ասած պահվածքով են ցուցաբերում, որ Սուրբ Գիրքը չի ասում, Աստված չի ասի այդպես արա։ Աստված չի ասի այդ բանից քեզ զրկի։ Աստված չի ասի դա մեղք համարի, բայց իրանք խիստ ասենց դրանք պահպանում են, ցույց տալով թե մենք շատ սուրբ ենք։ Անկամ գիտեք այդ ինչա նշանակում։ Ցույց տալով անգամ որ Աստծուց էլ սուրբ են։ Որովհետև Աստված չի ասի օրինակ այս բանը մեղք է, իրանք համարում են մեղք եւ չեն մոտենում։ Խիստ պահպանում են։ Այն մի հատ խոսք է, ասացվածքին ասում են Հռոմի պապուց ավելի կաթոլիկ մի եղի։ Այսինքն Հռոմի պապը կաթոլիկների ծայրագույնն է, բայց մարդիկն ավելի կաթոլիկ են ուզում Երևան։ Հիմա մարդիկ էլ կան, որ ուզում են ավելի սուրբ Երևան, քան Աստված։ Եվ բաների անեն են դնում մեղք եւ թույլ չեն տալում որ կատարեն, որ Աստված չի ասի դա մեղք է։ Աստծուց ավելի իմաստուն չգտնվեն։ Այսինքն իրենց այդ շատ սուրբ Երևանը է, որ արտահայտում է այդ նոր ավանդույթ, կանոն, օրենք, դրվածք, չափ, ասենց ասած աստվածապաշտության, դրանով արտահայտում, այդ դրանք բոլորը կեղծավորություն է Աստված անվանում։ Քրիստոսը ասեց. Եսային լավ մարգարեացավ ձեր վրա, կեղծավորներ։ Ինչու է դա կեղծավորություն, որտեղ իրականության մեջ եթե դու Աստծուն իրոք սիրում ես եւ ուզում ես Աստծուն ծառայել, երկրպագել, իրան արժանի պատիվը տալ, դու պիտի այդ սերը այսպես արտահայտում. Տեր, ինչ ես կամենում ես անեմ։ Այս հարցն է բերում առաջ։ Ինչ ես ուզում ես անեմ։ Ոչ թե ինչ եմ ես մտածում, արժե սենց անել, անենց անել, այլ ինչ ես կամենում, որ ես անեմ։ Ինչ որ կամենում ես, հենց դա պիտի անեմ։ Այս է սերը։ Այս է աստվածպաշտությունը։ Այս է հնազանդությունը։ Ոչ թե ինքնահնար բաներ էլ դնեմ ու դրանով էլ պարծենամ մի հատ էլ սուրբ Երևան։ Մեսի հպարտության մի հատ տեսակ է, թաքնված, ծածկված հպարտություն, որ խոնարհության կերպարանքի տակ է, որ իրանց խոնար են ցույց տալիս, տեսեք ինչքան խոնար ենք։ Էս ենք պահում, են ենք պահում, են ենք պահում, հենց այս փարիսեցներն ու դպիրներն էին, չէ՞։ Ասում է, տարբեր տեսակ բաներ կար, ավանդույթներ, լիքը, որ դրել էին ու պահում են ու ժողովուրդներ ստիպում էին, որ պահեք, անգամ չպահողն էին, հանդիմանում են որպես աննազանդություն ու մեղք։ Անգամ Տերը, որ տեսակ նրանց հանդիմաց ասեց, չկարծեք թե ոնց որ ասած դրանք այսպես անվնաս պահանջներ են, էլի, դա էլ մեզանից կարծես թե։ Լավ, դա էլ մենք ենք ասում, դա էլ դուք մեզանից եղած մեր ոնց որ դրած կարգ պահեք։ Նախետիշ չարություն է, որտեվ այս տիրոջ պաշտողները պետք է ասնանան Աստծո թագավորության մեջ Աստծո չափը եւ կարգը Աստված է դնում, որտեվ դա իր թագավորությունն է։ Ինքը այնտեղ կատարյալ թագավոր է, ամեն ինչի վրա իշխող, ամեն ինչի վրա տիրապետող, ինքն իշխան, ոչ մեկ այնտեղ ոչինչ իրավունք չունի, ոչ ավելացնի, ոչ պակասեցնի։ Եթե մարդիկ դնում են, այդ իրանց թագավորությունն է նշանակում է կառուցում, ոչ թե Աստծո։ Մարդկային ավանդույթներն ու սովորույթները։ Երկրորդը Տերը էս ասեց. ձեր պատվիրանները դուք ստիպում եք մարդկանց պահել, դրա պատճառով իմ պատվիրանները մարդիկ ստիպված զանց են անում։ Եթե ձերը պահեն, իմս չեն կարող պահել։ Եվ մի օրինակ բերեց։ Աստված ասել է քո ծնողին պատվիր։ Այսինքն խնամք տար նրա կարիքի մեջ։
Ոչ միայն հարգալից եղիր, այլ խնամքի մասն է, նյութական խնամք։ Սա Տիրոջ պատվերն է։ Ծնողտա պիտի անես։ Զավակի վրա այս պատասխանատվությունը դրած է, որքան կարող է պիտի անի, այո։ Բայց ասում եմ դուք sense բան եք ասում, դուք ձեր պատվերն եք դրել։ Ինչ պատվերը։ Ասում եմ դուք ասում եք, եթե մարդը ուզենա այն ինչ որ իր ծնողին պիտի տա, անի, այն միջոց է, նյութական գումար է եւ այլը։ Եթե դա տանի, պատարակ տա, նվեր տա Աստծուն, տաճար տան էլի, էլ չտա իր ծնողին։ Արխային կարա անի։ Եվ Աստված այդ պատարակը կընդունի, ծնողն էլ թող զրկված մնա։ Այսինքն ինչ կատարվեց, եթե մարդը կատարում էր նրանց պատվիրանը, չէր կատարում Աստծո պատվիրանը, որտեղ Աստված ասում է տուր, խնամի, դու չես խնամ տանում, այդ բաժինը ծնողի տանում ես ուրիշին ես տալիս։ Թեկուզ Աստծուն։ Լավ իմացեք, Աստված չի մնացել մեր ծնողի բաժնի վրա, որ պետք է ծնողի բաժնից կտրվի Աստծուն, որ Աստված ասի լավ է, ինչ սուրբ մարդ է, ինչ նվիրված մարդ է, որովհետև անգամ ծնողի բաժինն է ինձ տալիս։ Չէ, հակառակ Աստված ջղայնանում է, բարկանում է այսպիսինի վրա։ Եվ Աստծուն տվեք, Տերը այս ասում, մարդունն էլ, կայսրինն էլ, ում որ Աստված որոշել է, ումն էլ ինչ ասում է, նրան տվեք, ծնողինն էլ ծնողին տվեք։ Եվ սա տեսնում ենք, այո, կեղծավորություն է, եւ ուշադրություն դարձեք, ասեք, զուր տեղն եք պաշտում։ Այսինքն, այս պաշտամունքը ժողովուրդ ջան, այդ ավելացածով, սուր գրքից դուրս կանոններով, ձևերով, ավանդույթներով, սովորույթներով, որտուս կուզի լինի, ինչ իմաստուն մարդ կուզի ասածը լի, եթե սուր գրքում չկա, սա կոչվում է զուր պաշտամունք։ Այսինքն, սրա մեջ պտուղ, արդյունք, օգուտ չկա։ Տենում ես մարդիկ զրկել են իրանց շատ բաներից, ուրիշները դրա համար իրանց անպատվում են, անարգում են, ձեռ են առնում, ծաղրում են, իրանք էլ իրանց մեջ լավ են զգում։ Մտածում են, Աստված մեզ թող վարձատրի։ Մենք հանուն Աստծո ենք այս զրկանքը քաշում։ Բայց Տիրոջ խոսքը ասում է զուր պաշտամունք։ Տերը ասեց։ Այսինքն այս աշխատանքը պտուղը Աստծո մոտ չի գնահատում, հակառակ մարդը համ զրկանք է քաշում, ինչ որ բաներից սահմանափակելով իրեն եւ ասենց ասած պահելով, որ Աստծուց չի։ Զրկանք քաշելով հանդերձ պիտի Աստծուց էլ զրկանք քաշի։ Որտեղ նորից եմ ասում, դա հպարտություն է։ Դա Աստծուն անարգել է։ Հենց տենց ասեց, եթե ուշադրություն դարձրեցիք, Տերը ասեց, լավ եք անարգում Աստծո պատվիրանները, լավ եք անարգում 9-րդ խոսքում, եւ ձեր ավանդույթները, որ ձեր ավանդույթները պինդ բռնեք։ Այսինքն հենց որ այդ ավանդույթները կատարվում է, Աստծո որևէ պատվիրան անպայման չի կատարվում։ Եվ պատահական չի։ Եվ սա անես քե բերում։ Խոսեմ դրա մասին, բայց ամբողջ հարցը է սա, հետաքրքիր է, էլի սրանց պահվածքը, որ հարցակվում են, իրենք մեղավոր տեղը արդարների վրա հարցակվում են։ Մեղավոր են հանում, բայց ինչ չափով, չափելով, ինչ կանոնով, իրանց դրած կանոնով, իրանց կրոնով, իրենց ավանդույթով։ Ինչու եմ սա խոսում, ժողովուրդ ջան։ Իրականության մեջ որ մարդը, ես տեսել եմ մարդ, որ այդ հարցերում տկարացել է։ Այսինքն մարդկանց է հանդիպել, որոնք հենց իրենց կանոններով հարցակվել են։ Նորահոգի անձնավորություն, որ Քրիստոսին անկեղծ ընտրել է, ընդունել է, գուցե շատ բանել էր սուր գրքից դեռ տեղյակ չի, բայց անկեղծ Աստծուն պաշտելու մեջ, Քրիստոսին ընդունել է իրան Տեր ու Փրկիչ։ Եվ տեն մեզ տկարացել է, կասկածանք անկե մեջը, խշմտանք առաջացե, կարող է ես մեղավոր եմ, կարող է ես սխալ տեղ եմ գնում, կարող է ես սխալ եմ Աստծուն պաշտում։ Խի, որովհետև հանդիպել է տենց մեկին, հենց այս փարիսեցի դպիր, կոպիտ ասած, ժամանակակից փարիսեցիներին, ժամանակակից կեղծավորներին, մոլորեցնողներին, ագրեսիվ, որ հարձակվել է իր վրա, ճնշում է գործադրե, դուք էս չեք անում, դուք են չեք անում, գիտեք չէ, լիքը տենց բաներ հիմա կա, դուք գլխաշոր չեք կապում, դուք մազ եք կտրում, դուք գինի եք խմում, դուք ոսկի եք կրում, դուք շատ երեխա չեք բերում, ուրիշ խմբեր կան, որ խոսում են, այսպես են
բանանում, ցես դուք չեք անգնում, որ ձեռ են դնում, դες բանել չեք կա։ Կամ օցիալապաշտության մեջ չեք, կամ սուտ դավանությունների մեջ չեք, սրանք լրիվ մոլորություններ են, ստություններ են, որ հնարված են եկեղեցիներում շատ, ասենց ասած, հաստատված է եւ էս իրանց զորությունն է, հացն ու ջուրն է։ Հավատացեք, իրանց զորությունն է, հացն ու ջուրն է։ Իրանք դրանով են կշտանում, դրանով են զորավոր, դրանով են համոզված, որ իրանք իրոք հավատացյալներ են։ Բայց ընդհանրապես լավ իմացեք, այդ սուրբ կոչվածները, սուպեր սուրբերը, որ այդ ավանդույթներով են իրանց հայրերի ավանդությունով առաջնորդվում։ Եթե նա կյանքին ուշադրություն դարձվի, կտենակ լիքը մեղքերի մեջ։ Այնտեղ որտեղ իրոք մեղք է կոչվում, անիրավություն է եւ Աստված չի ցանկանում դա անի, նրանք անում են, բայց սենց բաները լավ պինդ բռնում են։ Տեսել եմ այդպես մարդկանց։ Այն չար սերիալները առավոտից իրգուն դնեն կնայեն, բամփասող, չարախոսող, տարբեր տեսակ չար, աչառություն դնող, ջոկողություն դնող, տան մեջ կռիվներ սարքող եւ այլը։ Հոգևորի թիքա չկա, ոնց որ ասում են, կտոր չկա, մոչը կյանք, բայց այս բաները պինդ բռնած են։ Այդպես է։ Երբ որ հարցը ասնում է Աստծուն ճշմարտապես սուր գրքով պաշտելու, անհոգ, անտարբեր, ծույլ, անշնորհք, բայց հենց ասնում է այս հարցերին, չէ, ամուր բռնած են ու ամուր պայքարում են, ուրիշներին էլ հանդիմանում են։ Իմ նպատակից խոսքից նպատակը սա է, որպեսզի մենք դրանցից չազդվենք, դրա համար ենք ասում ագրեսիվ, բայց մոլորություն։ Դա հարձակվող են, բայց մենք չազդվենք։ Դրա համար մենք պիտի Աստծո աստվածապաշտության չափը տեսնենք, սահմանները տեսնենք, դրած կարգը տեսնենք։ Եվ էս է մեզ խաղաղությունը, Աստված ասել է, ես այսպես եմ անում, Աստված ասել է, ես այսպես չեմ անում։ Վերջ, իմ խաղաղությունը սա է։ Աստվածաշունչը խոսում է դրա մասին։ Կամ տեսել եք այդ հարցակումները, խի դուք մոմ չեք վառում, խի դուք մատաղ չեք անում, խի դուք չեք գնում ես ինչ տեղը, պատարակներ չեք անում, մայրամին աղոտ չեք անում, ձեր մեռելների համար աղոտ չեք անում, որի դժոխքից դրախտ է թան։ Բոլոր մարդկային, ասենց ասած, հայրերի սովորույթներ, ավանդներ, որ Սուրբ Գիրքը սրա մասին բացարձակ չի խոսում, որ պիտի անենք, բայց հարցակվում են։ Պահանջում են, քեզ մեղավոր են ուզում հանեն, դու էլ քեզ մեղավոր զգաս, իբր թե ապաշխարես, իբր թե փոխվես։ Ոչ, սա ճիշտ չի, ժողովուրդ ջան։ Սա սխալ է։ Եվ արդարին կոտրելու միած սա ճանապարհ է, ես ձեզ ասեմ։ Մատթեոս 23-րդ գլխում Տերը նույն այդ փարիսեցիներին, դպիրներին հանդիմանելիս հենց այդպես ասեց. անվանեց իրանց ծեփած գերեզմաններ, հիշում եք։ Ասեց, որ դրսից շատ գեղեցիկ են երևում գերեզմանները, բայց այդ գերեզմանը քանդես մեջը նայես, կտենաս լիքը որդու բլոճ, ասենց ասած։ Այսինքն այտենց տեսքը տալիս են, բայց դեյությունը նրանց բան չի, հոգևոր չի։ Կամ ասեց, երբ որ շատ բան են, ջանասեր են այդպիսիները շատ-շատերը, ասենց ասած, խոսող, տարածող, հարցակվող, հանդիմանող։ Մատթեոս 23-ում Տեր ասեց, ծովից ծով եք անցնում, քաղաքից քաղաք, տես չեն ալարում է, ծովից ծով են անցնում, քաղաքից քաղաք, որ մեկին նորահավատ սարքեն, այսինքն իրենց կրոնի համեմատ նորահավատ։ Բայց երբ որ սարքում եք, ասում է, ձեզանից երկու պատիկ, այսինքն կրկնակի գեհենի որդի եք դարձնում, ավելի խիստ քան դուք, ավելի խիստ կրոնավոր քան իրենք։ Այո, ակտիվ են։ Ես հիշում եմ տարիներ առաջ, երբ որ առիթ առաջացավ այդպիսի բաները քննել ու եկեղեցից հանել։ Այսինքն նայել Սուրբ Գրքին, որը Տիրոջից չի, մերժել, ժողովրդի հետ այդ աշխատանքն էլ կատարել, որ ժողովուրդ ջան, սրանք սխալ են եղել, պիտի մերժվի։ Մարդիկ կային, որ մինչև այդ քնած էին կարելի ասել եկեղեցում։ Ոչ մի ծառայությանը, գործին չէին մասնակցում, մի բան էլ հա բողոքներ էր, մեկ էլ հենց որ այս հարցերը բարձրացավ, որ այդ սովորույթներ, ավանդույթներ, կարգեր, պատվիրաններ, որ Աստծուց չի, պիտի հանվի, սրանք դառան, ասենց ասած, մի հատ լիդերներ, զորավոր կարծես տեսնես պայքարողներ։ Խի, որովհետև պարզերում է իրանք ում մարդիկ են։ Աստծո թե չարի, Աստծո համար ծառայելուց
չկան։ Չարի համար ծառայելուց համար 1։ Այսպես է։ Եվ ես կուզեմ 1 համար էլ բերեմ Սուրբ գրքից, Եսայի մարգարեության 36-րդ գլուխ 7-րդ խոսքից պիտի բերեմ 1 օրինակ։ Խոսքը գնում է մի թագավորի մասին, Եզեկիա թագավորի մասին։ Եթե կարդացել եք, ես հիշեցնեմ, այս դեպքը ինչ որ հիմա պիտի ես հիշեցնեմ, սա Սուրբ գրքում 3 անգամ նկարագրված ներկայացված է։ 4-րդ թագավորաց 18-րդ գլխում, երկրորդ մնացորդաց 29-րդ գլխում եւ Եսայի 36-ում։ 3-ն էլ այդ նույն դեպքը ներկայացնում են եւ ինչ է ներկայացված, ասեմ ձեզ։ Խոսում է, որ Եզեկիան թագավոր էր, 25 տարեկան արդեն իրան ձեռնադրեցին թագավոր եւ 29 տարի ինքը թագավորեց Իսրայելի Հուդայի վրա։ Եվ իր թագավորելը շատ հաճելի էր Աստծուն։ Գրված է նա հենց առաջի տարվա, առաջի ամսում իր թագավորության, որ նոր նստել է աթոռին, բացեց Տիրոջ տան դռները, սկսեց մաքրել, Տիրոջ տան մեջ եղած Սուրբ Գիրքը գտան, Սուրբ Գիրքի ամմաթ ասած խրատել ժողովրդին, զատիկ կատարել, հետո արդեն խոսում է նրա մասին, որ ինքը դրեց կռապաշտությունները քանդեց Իսրայելից, գրված է սեղաններն ու բարձրավանդակները քանդեց, այն Մովսեսը, որ օձը սարքել էր, հիշում եք, որ պղնձե օձի մասին խոսում է անապատում, այդ օձը բերել են, այդ պղնձե օձի կերպարանք, այդ պղինձը բերել են, ասում է ժողովուրդը կռապաշտության համար օգտագործում էր, դրեց էդի փչացրեց, անուն էլ փոխեց, դրեց պղնձի կտոր, այսինքն էսի ոչ մի բան է, որ դուք դրել եք բանը։ Եվ այլը շատ հաճելի բաներ արեց, որ Սուրբ Գիրքը ասում է բոլորովին իր հայր Դավիթի նման ինքը վարվեց Աստծո առաջին։ Եվ վկայություն է տալիս Սուրբ Գիրքը, իրանից հետո տենց թագավոր չեղավ, եւ իրանից առաջ էլ տենց թագավոր չկար, սենց ասում։ Այսինքն շատ լավ թագավոր էր, Աստծուն սիրող, պաշտող եւ ճիշտ վարվող։ Եվ ինչ կատարվեց։ Դժվարություն եղավ, անես չի, որ եթե մարդը արդար է, ուղիղ Աստծո հետ, իր կյանքում դժվարություն չի հանդիպի։ Այդպես բան չկա, Սուրբ Գիրքը այդպես բան չի ասում։ Հակառակ Սողոմոնը, որ իմաստուն է, այս մեր առօրյա կյանքը քննելով խոսում է իր ժողովողում, ասում է մի բան էլ տեսա այս արեգակի տակին, որ ինչ որ պատահում է, կներեք, ամբարիշտին, շատ բաներ կա, որ պատահում է նայվում է արդարին։ Անես չի, որ եթե արդար ենք, նեղություն չի լինի, դժվարություն չի լինի, հարձակվողներ չեն լինի, եւ ասում է այս թագավորի վրա Ասորեստանը թագավորության հարձակվեց։ Մեծ զորքով, ասում է, ինքը, ասենց ասած, մի քանի թագավորություններ նվաճելով եկավ հասավ Հուդայի թագավորության սահմանին։ Եվ եկավ Հուդայի քաղաքներից էր շատ քաղաքներ գրավեց, հասավ Երուսաղեմին։ Եվ ասում է, այդ զորքը կանգնեց, Ասորեստանի այդ զորքի զորապետը Ռաբսակ իր անունը, սկսեց ներքևից խոսալ Պարսպի վրա գտնվողներին Երուսաղեմում։ Եվ նրա խոսքը էս էր, որ հանձնվեք մեզ, որովհետև այսքան թագավորություններ գրավելով եկել ենք, այդ ով կարողացավ մեր դեմ կանգնել, որ դու կանգնեք։ Բայց նաև էս էր ասում, եթե ձեր թագավորը Եզեկիան ձեզ սրանով համոզի, թե մի վախեցեք, Տերը, Եհովա Աստվածը մեզ հետ է ու չի թողնի, որ սրանք այս քաղաքը գրավեն, ասում է, այդ բանը զորապետը ասում է, հանկարծ չխաբվեք։ Եհովան այդպես բան չի անի, ձեզ չի պաշտպանելու, այս քաղաքն էլ մեր ձեռքն է տրվելու։ Ու գիտեք ինչ պատճառաբանություն է բերում, ես ուզում եմ այդ պատճառաբանությունը կարդամ։ Ուրեմն Եսայի մարգարեության 36-ի 7-ում է ասում։ Ասում է, բայց եթե ինձ ասես, խոսքը թագավորի մասին էլի, այսինքն Եզեկիան եթե ասի, թե մենք մեր Եհովա Աստծուն ենք ապավինել, դուք ասեք մենք մեր Աստծուն ենք ապավինել, չենք հանձնվի, մեր Աստված քեզանից կփրկի։ Ինչ ասում, ասում է, միթե դա այն չէ,
որի բարձրավանդակներն ու սեղանները Եզեկիան վերցրեց եւ Հուդայի ու Երուսաղեմին ասեց. միայն այս սեղանի առաջին երկրպագություն արեք։ Արդ ուրեմն դաշինք դիր իմ տիրոջ Ասորստանի թագավորի հետ եւ ես քեզ 2000 ձի տամ եւ եթե դու կարող ես նրանց վրա հեսնողներ դնել, ապա ինչպես կարող ես դեմ գնալ իմ տիրոջը փոքրիկ ծառաներից մեկի կուսակալին, որ դու կառքերի եւ ձերի համար Եգիպտոսին ես ապավինել։ Եվ արդյոք ես առանց Եհովայի եմ եկել այս երկրի վրա նրան ավիրելու համար։ Եհովան ինձ ասեց. գնա այն երկրի վրա եւ նրան ավիրիր։ Լնայեք ինչ է ասում։ Երկու բան։ Նախ ասում է լավ իմացեք, դուք կասեք թե Աստված Տերը, Եհովա նշանակում է Տեր, գիտեք։ Տերը մեզ կպաշտպանի, ասում է չի պաշտպանի։ Գիտեք ինչ է ասում։ Տեսեք ոնց է թուլացնում։ Իրոք Աստծուն սիրող սենց ասած թագավորին, ժողովրդին, որ Աստծուց հեռացնի, այդ հույսը կտրել տա եւ իրոք կնվաճի։ Ասում է այդ որ ասում եք Եհովային եք հուսացած, դուք չէիք ձեր թագավորը, չէ՞ որ Եհովայի համար նրա համար բարձրավանդակներն ու սեղանները քանդեց ու ասես մենակ Երուսաղեմում պիտի Աստծուն պաշտեք։ Այսինքն ինչի մասն է սա խոսում, ես ձեզ մի փոքր բացատրեմ։ Պատվեր կար հին ուխտում։ Եթե պիտի զոհ մատուցեք, եթե պիտի խունկ ծխվի, Աստծո համար պաշտամունք լինի, մեկ տեղ կար մենակ։ Ուրիշ տեղ արված զոհը, պաշտամունքը չէր ընդունվում։ Դա Երուսաղեմում էր, Աստծո տաճարում էր, այդ տաճարում եղած սեղանի վրա էր։ Մնացած զոհերը չէր ընդունվում, այդպես էր պատվիրել Աստված։ Բայց ժողովուրդը ինչ էր արել։ Բարձրավանդակ տեղերում զոհասեղաններ էր սարքել։ Եվ Աստծուն զոհեր էր մատուցում։ Ոչ թե կռապաշտություն էին անում, կուրքեր էին սարքել, կուրք էին պաշտում, չէ։ Իրանք էլի անում էին հանուն Աստծու, հանուն Եհովայի, հանուն Տիրոջը, բայց անում էին այն կարգով, այն ձևով, որ Աստված չէր դրել։ Այսօր էլ որ կանոններ են դնում, կարգեր են դնում, պահանջներ են դնում, իրանք չեն ասում, էսի մեր համար ենք անում, կամ էսի կուրք ենք պաշտում, մեր Աստծո համար ենք անում։ Այդ որ զոհաբերության են էթում ասեցին նեղություն են քաշում, անգամ անարգվում ու սենց ասած ձեռառնելիք են դառնում, ասում են հանուն Աստծո ենք անում մենք։ Էդի նման է նույն այն բանի, որ բարձրավանդակներ ու սեղաններ էին սարքել ժողովուրդը հանուն Աստծո։ Բայց Եզեկիան լավ գիտեր, որ դա Աստված չի ընդունում։ Եզեկիան դրեց ու քանդել տվեց է դրանք։ Ասեց Աստված է Երուսաղեմում, մենակ Երուսաղեմում եկեք արեք այդ զոհը։ Թեկուզ Աստծո անունով եք անում, Աստծո անունով եք կառուցել, բայց չի ընդունվում Աստծո կողմից, վերջ։ Այդ չի շակում ինչ որ դուք մտածեցիք Աստծո անունով անելու անկեղծությունից դրդված, ուրեմն Աստված ընդունում է։ Բախիա գրված Աստված հոգի է եւ նրան պիտի երկրպագեք ինչպես հոգով եւ ճշմարտությունով։ Հոգովը դա սրտանցն է, ճիշտ է, բայց եթե այդքան լինի, այնքան սխալ սրտանց բաներ կանենք։ Նաեւ ինչով ճշմարտությունով։ Ճշմարտությունը չափն է, կանոնն է, այս սահմանների մեջ սրտանց Տիրոջը պաշտի։ Սահմանն էլ այն ժամանակ էս էր, եթե պիտի զոհ անես, ուրեմն պիտի ստեղ անես։ Ուրիշ տեղ իրավունք չունես։ Շատ թագավորների մասին Սուրբ Գիրքը ներկայացնում է ու ասում է, իրանք լավ բաներ արեցին, բայց հետաքրքիր է շատերը այդ բարձրավանդակներին ու այդ սեղաններին կառուցած չկպան։ Ու Տերը հանդիմանությունով է գրում նրանց մասին։ Այս լավ բաները արեցին, բայց այս բանը չարեցին։ Բարձրավանդակներն ու սեղանները էլի թողեցին։ Բայց Եզեկիայի համար ասում է, չէ, ինքը քանդել տվեց։ Եվ հետաքրքիր է, էսի Աստվածը հաճո գործ է ներկայացնում Սուրբ Գիրքը, բայց այս Ռաբսակը Ասորեստանի զորապետը ներկայացնում ասում է, դուք եք հա Եհովային հուսացած, դուք Եհովայի դեմ մեղք եք գործել։ Ոնց եք գործել։ Հենց սենց նրա սեղաններն ու բարձրավանդակները ինչ արեց ձեր թագավորը քանդել է։ Հələ տեսեք ոնց է։ Այսօրվա նույն հանդիմանությունն է։ Մենք այսօր օրինակի համար չենք ասում ժողովուրդ ջան, եթե մատանի կրեցիր էսի մեղքը, իրանք ասում են ձեր բանը դուք Աստծուն եք հուսացած, Աստված ձեր հետ է։ Ոնց կարա ձեր հետ լինի։ Դուք թույլ չեք տալիս, որ սենց ասած Աստծո կարգ կատարվի։ Թույլ եք տալիս, որ մատանի դնեն, զգես գեղեցիկ հագնեն, օրինակ եմ ասում, գինի խմեն։ Կարծես թե էս էլի, դուք բարձրավանդակները քանդել եք ձեր եկեղեցուց, այդ զոհասեղանները քանդել եք, հետո էլ հույս ունեք, որ Աստված ձեզ հետ պետք է լինի։ Այս նույն Ռաբսակի խոսքը այսօր այդ ագրեսիվ մոլորեսնողներն են ասում։ Դրա համար եմ ասում, մի թուլացեք։ Այն ինչ որ սուրբ գործ է, իրանք
Աստծուն հակառակ են ներկայացնում, որպես թե Աստծուն հակառակ գործ է կատարվել։ Դուք եք թույլ տալիս այս բաները լինի, այն բաները լինի, այն բաները լինի ձեր եկեղեցու մեջ։ Մեր մոտ չենք թույլ տալիս, տենց են ասում։ Այդ ձեր մոտ չեք թույլ տալիս, դա ձեր բարձրավանդակներն ու ձեր զոհասեղաններն են, որ Աստծուն անաճելի ու անընդունելի է։ Դա իրակ ճշմարտություն չի, հետո ինչ Աստծո համար եք անում։ Այդպես է։ Եւ երկրորդ բանը, ինչ ասեց, ներկայացրեց իրան որպես հավատացյալ, հոգևոր, այս Ռաբսակը, Ասորեստանի զորապետը։ Ասում է, գիտեք, ես ինքս ինքնագլուխ եմ հելը եկել ձեր վրա, հենց Եհովան Տերը ասես գնա ու կոտորի, գնա ու ավերի, գնա ու գրավի, ես քո հետ եմ։ Այսինքն ներկայանում է որպես Աստծուց ուղարկված մեկը։ Այտենց են ներկայանում են այն մարդիկ, ովքեր մեզ հանդիմանում են, իբր թե իրանք հավատացյալ են, լուրջ հավատացյալ են եւ Աստված իրանց առաջնորդում է, որ մեզ հանդիմանեն։ Մենք պետք է չկոտրվենք սրանից, չազդվենք, չփոխվենք։ Եթե պիտի փոխվենք, միայն այս բանի հետ կապված պիտի փոխվենք։ Սուր գիրքը ինչ ասում է, եթե չեմ բռնում, նոր պիտի փոխվեմ։ Եթե սուր գիրքի ասածի հետ համեմատեմ, ինչ կուզեն ով կուզի ասի։ Եվ պատմությունը հիշեցնեմ, թե հետո ինչ եղավ։ Հետո էս եղավ։ Աղոթ քարվեց Տիրոջը։ Տիրոջը աղոթ քարվեց եւ Տերը գիտեք ինչ կատարեց, այս մեծ խոսող Ռաբսակին իր զորքին։ Մի հատ ռեշտակ ուղարկեց, մի գիշերվա մեջ 175,000 մարդու խփեց սպանեց զորքից։ Եվ նրանք թողեցին փախան հետ գնացին Ասորեստան։ Ու ապացուցեց, որ Եզեկիան ճիշտ է արել։ Աստված իր հետ է։ Այդ բարձավանդակներն ու այդ զոհասեղանները պիտի քանդվեին, վերջ։ Դա է Տիրոջը հաճելի։ Այո, այսօր Աստված մեր մեջ է շատ հաջողություններ է տալիս, շատ օրհնություններ է տալիս, որ ուրիշ տեղ չկա, ես վստահ եմ ասում։ Ուրիշ տեղ չկա։ Եվ հենց այդ էլ ապացույց է, որ Աստված մեր հետ է, Աստված մեր մեջ է։ Ես չեմ ասում միայն դա, բայց դա էլ եւս ապացույց է։ Որ այդ հանդիմանողները ուղղակի ագրեսիվ մոլորեցնողներ են, այնքան որ հարձակվում են։ Իրանց կրոնավորության չափանիշների մեջ դու չես տեղավորվում, քեզ սխալ են համարում։ Հիսուսին էլ էին աղանդավոր ասում, հիշում եք։ Սա նազովրեցու աղանդից են Հիսուսին հետևողներին, տես չէ։ Խի, որովհետև իրանց կրոնավորության չափանիշների մեջ չէին տեղավորում առաքյալները եւ Տիրոջ հետևողները։ Վերջ սխալ են։ Եվ ասելով չի Աստված պետք է վկայություն տա։ Ում ձեռով էր զորությունները, օրհնությունները, Աստծո փառքը երևում։ Հենց այդ աղանդավոր կոչվածների, չէ՞, որ ասում են բանի նազովրեցու աղանդ։ Աստված մեզ օրհնի սրա մեջ։ Եվ ասեմ ձեզ, այո, վտանգ կա, օրինակ այդպիսիները, որ իրանք պարծենում են իրանց այդ նոր կանոններով, կարգերով, դրվածներով, նոր սրբությունով, մեծ վտանգ կա։ Կարճ կարամ համարները չեմ կարդա ուղղակի ժամանակի պատճառով, հիշեցնեմ, Եսայի 29:9-ից 14-ը, եթե կարդաք, այս Տերը, որ ասես լավ մարգարեացավ Եսային ձեր վրա, չէ՞, այդ մարգարեական հատվածն է հենց այդտեղ գրված։ Տերը տեղից մեջբերում կատեց։ Եվ գիտեք ինչա գրված այդ ժողովրդի համար, որ այդ իրանց ավանդույթներով, սովորույթներով, նոր կարգերով են Աստված պաշտում, ինչպես Տերը հանդիմանեց։ Գրված է, այդպիսիների վրա Աստված թմրության հոգի է թափելու։ Իրանք ոչ ջոկելու են, ոչ հասկանալու են, ոչ հոգևոր զանազանություն են ունենալու, կույրի նման են լինելու։ Ասելու են մի հատ կարդա, ասում է չեմ կարողանալու կարդամ։ Մի հատ այս բանը բացատրի, ասելու է չեմ կարողանում բացատրեմ, ինձնից ծածկված է։ Կուրություն է սա բերելու, հոգևոր կուրություն։ Գիտեք խի, որտեղ Աստված նրանց աչքերը լուսավորել էր, ցույց էր տվել, հասկացրել, իրանք իրանց կույրի տեղ դրեցին։ Իրանց նորից առաջ տարան։ Այն որ ասում է տեսնելով կտեսնեն եւ չեն տեսնի, բայց պատճառը ասնում է տեսան, իրենց աշկերը խփեցին, իրենց ակաժները խփեցին, որ հանկարծ չտեսնեն, չլսեն, չէ՞։ Այ դրա մեջ դեռ ասում է դե որ ընտրել եք կուրությունը, ես էլ ձեզ վրա կուրություն եմ թափելու։ Լիքը բաներ հոգևոր լինելու են ձեր շրջապատում եւ այլը դուք չեք հասկանալու, չեք տեսնելու, այսինքն այս մարդիկ կուրության են հետում այսպիսինները։ Իսկ մեկ ուրիշ տեղ Եսայի 24-ի 5-ից 6-ում խոսում է երկրի վրա հարվածների, մեծամեծ հարվածների մասին, որ Աստված պիտի բերի։ Եվ գիտեք, պատճառն էլ է ասում, ինչու դա պիտի լինի։ Ասում է, որովհետև երկիրը, ասում է, այրվելու է, երկրի բնակիչները շատ քիչ են մնալու, որովհետև երկիրը պղծվելու է իր մեղքերի մեջ, շատ մեղք կա լինելու, եւ ասում է, որովհետև Աստծո օրենքը
զանց են արել, այսինքն չեն կատարում։ Եվ պատվիրաններն էլ փոխել են, այսինքն Աստծո պատվիրանների փոխարեն իրենց պատվիրաններն են դրել։ Հələ տեսեք սրանց անելը ինչ հետևանք է թողել, ասում է դրա համար անեսքը թափել է երկրի վրա։ Այսինքն սա անեսք բերող բաներ են, այս նոր պատվիրանները, նոր բաները, ավանդույթները, սովորույթները։ Ինչ եմ ուզում սրանով ասել, որ մենք Ժողովուրդ ջան հաստատ մնանք Աստծո ճշմարտության մեջ։ Եվ եթե մի բան էլ այն չի, Աստված կհասկացնի մեզ, կսովորեցնի մեզ։ Չշարժվենք այդ ագրեսիվ մոլորությունից, չփոխվենք, խշմտանք իզուր չապրենք, մտածելով կարող է մեղավոր ենք, կարող է սխալ ենք։ Տերը օրհնի մեզ։ Աղոթք անենք։